Padre, aspecta, vei. Hai, hai, hai. Maracan dur sari jiro bir kiç ara çekenk şat enke narek nar arman vahe ero şat enk motik irar şat enk motik irar Ay hangis? Ay bre, bre, bre. Peç vay, peç. Yok. Artık sen çatina. Vay. Yes, hayır, tarar. Narcan tarar, Stores, Stores, Stores. Hey, Richard, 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 Gloria ese, Sari es coma. Ari, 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 no. Angis. Veren, veren. Հետեկածները հասկացան ուշադիր ուշադիր դես ուշադիր գնա նարեկը գնա նարջան գնա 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 աչը փագելով դես երո դես դես էլի աբրե դավա դավա էջ էջան ավելի շուտ մտի դիմացը եղավ մարատ Որքո՞վ անելնա։ Իչի տեղը, իչի, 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 ով է հերուն։ Նարեկ դու պետք է լինես, Մարատը չպետք է լինի։ Գավը մտի մեջ դու։ Գավը մտի մեջ։ Չթողշանի նայի։ Դե, դու շատ ոննա։ Ոնա։ Ապրիս բաց։ Հա, այդ ինչա, դու ելի միան հերուն։ Է դու։ Դու ելի մի անգամից Մարեկը։ Հետո դու ես ընդեղի չի կար այդ մեջ տեղը Հետուր Հետուր Դանի Դան Դան Դյատե Արատ Էրիկ Նայք մեշկը Համարատ Ոստո, ոստո, մահանա, ընդերեմ։ Դու ես դարը, հայ։ Գնա, գնա, հոմը, գնա։ Դանի, ոչ պետա շիրում։ Հորա, ոչ է գոյի դարտասապանը, դեռ արդեն, նոն եմ ձեզ առան դարտասապայի ծառապում, դե։ Պետ չեք լինի մեզ եթե։ Հայ ջան, մի վրազիք, հայ։
Արակ քագի, արակ ցենտրը քագի։ Մեր կարող չի։ Ովը միք չի առաջ արի։ Գնա մոտիկա, ով առաջ արի։ Արմեն, արմեն ոննա։ Գնա, գնա արի։ Արի, արի նա ռեսկոմ ավելի որ հեշտ։ Ով առաջ արի։ Գնա արեկա։ Գնա, գնա։ Ճիշտա։ Ճոսկի։ Հա, գնա, գնա։ Ճիշտա։ Քետո։ Մոտի կացրի հրա։ Հետո։ Ինչ ես ընդիվ գարիս տես, հետո։ Երնեն, երնեն։ Երնեն, ահա։ Վերջան մեկ էլ ուղա։ Հետո, գնա։ Գնա, գնա, գնա։ Հետոս։ Իչան, Արման են կո։ Չի պասա։ Այ գնա, Արման գնա։ Ադրես հողո մի հատ է։ Բայ ինչ ես ատե։ Հանգիստ, հանգիստ։ Բայ, նայ, ջիրո նայ ոնց։ Շտապես։ Ադրես ովո ջան, հե։ Իչան, իչան, իչան։ Էջ ջան, ինչի՞ ես ու պահի։ Հերիքա է դաս հոսում։ Երոպա, այս մոտի տեղը կրա քո պաստը մեջ, չէ՞։ Չեն տալիս։ Թողա։ Կո, չեղա, ովո, ովո կրվար կոր։ Ովո կրվար է դի։ Գնա, ի՞նչ։ Բայ, հեյ, հեյ, քիչ որ ասում ենք ինքն, հա։ Բրա։ Բրա, հավատի։ Բրա, բավիչա, հավիչա, քո։ Միվրա, միվրա։ Արի, արի, մարա, դա հավատի։ Մասը դես, ստորի, ստորի, ստորի։ Նորմալ դուրել է տանտը։ Հանգի։ Գնարի։ Շտապե շիրո։ Ո՞վ միջև է։ Եկավ։ Արմենը։ Եկեք։ Էդուլ։ Ո՞տ նա ինչ է դելի փասը։ Բայ, մարդ պայլ է։ Բայ 24 ի պահ։ Սա դու բոլորը ուզում ես, այո՞։ Կարա հետ մի անգամից ինգերո չտա։ Բայ։ Հայ անգի։ Անգի։ Լանացան, ստապես։ Լանացին արեք։ Ես կողմը։ Այ ինչ է լավ, այ։ Ոչ իշ խաղա։ Սետո ջան, մարատա, սետո։ Բայ ջան, բաց։ Աբրե։ Ճիշտ պասը։ Սետո։ Ոչ, ոչ։ Մարատա։ Այդուր։ Ովո հետ էս մնամ, ովո։ Արեք խաղա, ջիրո։ Ջիրո։ Բայ, արի, արի տենա։ Դամայ սեքո հոգու մոտ բանին։ Չէ, դուր ընկերոջ չխաղա։ Ուտը տա էլի։ Ուտը տա մեջտերս։ Ուտը տա։ Էլի, արա բոթա։ Ջիրո, թողել այդտեղ։ Նայ, արի տես, եթե կհանգստանամ մտի։ Էդուլ գծով։ Ես։ Ջիրոն։ Ջիրոն։ Ուսում ես կողմը։ Հա, բայց։ Միվրազի, միվրազի։ Դավա պայքար։ Շտաս։ Հորա, նաճա, միշտ ապի ճախորտակա։ Արման։ Մտի մեջտե, մի քիչ մեջտեղ արի, թող ձևը ձախ խաղա, դու գնա։ Բաց, բաց, մեջտեղ մի բաց։ Դրա հետևը։ Արա, դարա։ Ճիշտ է։ Տերները, արա տերները։ Ստեր։ Ռան մոտ դաս գնա։ Արա, մի քչվի։ Ատե, ստապես։ Ոխ, ոխ արա, արա։ Չի արա մարա, արա մարա։ Շուտ եկա հետը։ Ասի դավո։ Ասի։ Ճիշտ է։ Ջիջ, ստապես։ Գևոր ասի։ Ու ջի։ Արմեն քաննա բայ։ Ես կոմ եմ, շտապես։ Հերթե քո։ Դու մտքի դերա
Hadi meşte. Ekam. Davo ari. Avaki. Ha. Avo gna. Ha. Mati davo itega. Stoges. De davo angra gete se davo e. E vrag tegat matematu. Si. Ha, dir bota da. Ejan, glori eli her, inchi. Hey, give it all the rest to Arman, patsi. Give it chika. Nareka! Nardues! Marat, ochi, vas shtapetsi. Eli, heli, hara da tsera, chika. Davo ivera. Ah! Ari, nari, inch es etep pange? Fra. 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 Urana! Apres. Stoges marat. Ey, dues. Apres. Shiro motika ke stoges ta masa. Gole. Gole! Se. Apres ge. Marat. Hadi, ide ki chita. Ey, hetan es korsanum e. Marat. Menak ushati. Ey, ko ansam mavake. Nani? Demo vat ansam. Ovo Lari. Miçeve. Miçan. Hete bo. Ofset. Herat. Şirarak nareka. Gevor. Hangis? Hangi?
արի, արի լայնացի, պաս։ Լավ է, գերտա նապրի։ Էդուլը։ Անգի, մի վրազի, անգի։ Մի վրազի։ Էդու։ Եե։ Անգիշ։ Հա։ Այ անգիշ, ոտքը, ստապես, ոտքը։ Բայ մի գնա։ Բայ հետ արի։ Զավեն։ Մի վրազի։ Հա, Դանի, որա Դանի ջան, այնտեղ ընկերը մենակ չի, արա, ինչի՞ ես գրակը, քո ընկերոջը։ Հետ, հետ, հետ։ Ovo! Dobre, dobre! Dobre, dobre! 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 Menakes! Arman! Arten bats khaga, bats! Ha, mara! Ovo! Aristelle! Ո՞նց պաստա Արմանը մարդ չճարել։ Դպից մի ռոպես ինչի համար։ Դավայ մարա։ Գնա։ Գոջի, լանացի, լանացին արե, լանացի։ Լար, լանացի։ Կասվեցի մոտ գնա։ Բրա։ Զավեն մի խառնվի իրար, Զավեն։ Զավեն մի խառնվի իրար, Զավեն։ Մի խառնվի իրար։ Մարածտեղ, մարածտեղ անգերես։ Ո՞վ է քարե։ Հասել ես։ Ոչինչ, ոչինչ, մարածան։ Նար, նարեք, այ որ դու ուզես, ինձ ձենը չի լսի ինքը։ Քո ձենը կլսի կտա քեզ։ Եկեք տենամ, ոչ դու մնա։ Ռաֆը լեզի։ Արոգեն։ Եկեք։ Հա, ոչինչ, նար, դու ես գործա։ Լավ է, նրան չէ։ Հա։ Բայ արի, արի քո հոսքը գնա։ Բայ արի, արի։ Ես շատ եթե փոքր չկան նոր։ Արու ոչ դու, ոչ դու նոր ինքը մտածեց ես դա շի։ Լավ, ազատություն ես։ Էդուլ, գև։ Տեղ ես։ Ա գև։ Դենա տելես մենք այնտեղ Աշոտ ու բանեն։ Մարտունը։ Դեմ մտիլա։ Հանեն բայց պատրաստի։ Բաո՞վ է հարցած։ Դու չետո քնի։ Համո։ Էդուլ դուրս է, համո։ Չկա, մապ։ Դուտ արի, արի, էդուլ դուրս արի, դուրս արի սեր։ Դու առաջ մա։ Համո, ինչի ես այդտեղ։ Լավա, լավա։ Այի։ Գրիգոր արի ես կողմ։ Արմեն ջան, սկալի։ Հետևով։ Նա, հասրա, հասրա։ Հա, Ղուկաս։ Գրիգոր։ Ինչի՞ց ես վախենում, Գրիգոր։ Լավ է, լավ է, լավ է։ Մի արի Ղուկաս, մնա դու։ Մտան։ Զավեն, Զավեն, նույն շադիր, իչան։ Եկամ։ Հետևից եկա հայկելը։ Չվեր։ Նայի։ Տրախովքի զանես մայիս։ Լավ, վարդուն։ Լավ։ Նայի։ Գելի, արա, հետ ու արա։ Հա։ Արտան հացրա։ Գևոր, ուշտու։ Մարա,
Հանգիս, արագ, հանգիս։ Լավնա։ Լավնե, ոչինչ։ Ուկար։ Օրամե։ Ուկար։ Ուղի, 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 երեք, երեք։ Երեք քանի անգամ ասիմ։ Մայիս ուշադրությունը տեսքո։ Հա։ Օրամե, ուկասնե, ուկասնե։ Բարքանացու։ Հա։ Հանգիս, հանգիս, հանգիս։ Ռացում ես է։ Իչար, իչար, իչար։ Վայ! Ապ, մայիս! Լավն է, լավն է, շատ լավն է։ Ապրեք, ապրեք, մարդուն հետ ու լավն է, այս է։ Իչի, առակ։ Գոյտե։ Հուրիս եմ կաղսար։ Իչի, սու ես կեմ արի, որ դամոն իշտ է, էդ ժան, դու ես կոմ մնայի։ Հանգիս, արի։ Ուտաս հասցրու։ Հանգիս, ոչ ջանից են դու նորից մտցրես իրենց։ Հանգիս, հետևը տա երի գոր։ Հանգիս, հանգիս, հանգիս ստացրեք կա։ Ալա նայնո։ Գետը, ստացրու։ Գետը մարա վարդան։ Դանացի, Գրիգորի Ստեփ։ Չեն նայմա, բալվեր իրան։ Վարդան բացի։ Լավնա։ Լավ ապրե։ Մի վրազին։ Բայնո։ Ում հոսո։ Բրա։ Մի զավեն բացվի։ Արամե ջան, մի հատ բացի դարամե։ Ա մայս։ Տուտե։ Հա, մի վրազին։ Արա այդ ու։ Հա, մտի մեջտե Վարդան։ Լավ, արամե։ Չի նարի որ հասես, արամե ջան։ Մնա դու դեր, գնա, դու մի չէ։ Գև հանի, գև։ Հակի, հակի։ Արտում եք։ Արտում եք։ Ոչ, մտե բան կոր մի դու։ Երկուսը, հետո երկուսը։ Հակի։ Ալա! Խաղա, խաղա, մի վրազի։ Արի գև ջան, արի։ Լավո։ Արման։ Խաղմեք մարտուն ջան, մարտուն։ Լավ, արո հի։ Համոյի կողքը, հա։ Վարդան։ Ու գնա ձախի քաղա։ Դա մայիսը։ Այե, դե։ Դե։ Նայլի, մարտուն ջան, նայլի։ Մարտուն ջան, ճիշտ է, ապրես։ Ոչինչ, ոչինչ։ Արո, արի, արա, չոսո։ Արեն քցի դեմը։ Քցի դեմը տենի, հետևը չկարա խաղա։ Սխալներ կանի։ Արա, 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 Գնա արամե, գնա առաջ, գնա մի կանգնի տեր։ Լավո։ Ինչ եք իրեք հոգի կապը։ Գնա, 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 բապ, գնա։ Արտուր դու հետ։ Դու մի քիչ ես եք ապրի։ Ումա պես ձեր կապած պատը։ Արա, գուկաստը չեն բացում, գուկասը։ Ապրե։
Արած գնաց դեմը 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 Մերասելով է դեմը Արման այդապե ընդունիր արած տվիր հարցակման մի կապե մի կապե Վարդանարի երրորդը Վարդանարի ռիգոկո բարյարա Արտուր Վարդան մնա Սոխանա կողքի շետ աշխատի շետ ճանցի մտնի հետևի տեսըն բրդմա Շադի, Վարդան մարդպա, այդ է կայնի Սավեն օգնի Մայիս Արի Այ ամին նոր արդեն դիմավոր է Այդեն պայքար Նորի ոխի Բերեն Մայիս Արամ է Մի խանգարի դակոտ Աբրե Արմեն արի խաղը Արմեն Գակո Թող Արմենին Ասինք իրար մոտիկ չկա այդքան գակամ ուզեք տաս Մի կաննի պատ, պատ մի կաննի, դուրս արի, թող հարվածի Միչի գաբո գնա, այսեք, միչի Ոսան չորի նարիս դե մարդը Հուկաս, մեջ տեղ արի, Հուկաս Համո Ադբիտը ով պտի խաղա Գնա Համո Արա, Արմեն Արմեն, պտի այ եմ դետ բրնես, որ գոլին է թա Վարդան մեկի մոտ Մենակ ես բեջի կծվեք Մի կծվեք, մի կծվեք Գնա երորդի մոտ, զավ են Զավա Մտի մեջտը Մայիս, դու ութին ուշադիր էլի Զավ են մտի մեջտը Զավ են մտի երորդը Այդ է, կանի Գոլա, Մայիս էսի դուք կինուշ ես է, որ ես խաղացողին դու նայս հնդությանդությանդ Մայիս էսի չես հասկնի Մի քիչ մոտ վեկալ, էր կու իրեք Արմեն քեզա տալու Մասում Մեջտեղ են կոմիս դեմիս այտեն Հանգիս, եկար, հանգիս, մի վրաց Արա մի վրաց ելի Արա, Հուկաս, ճիշտա Ճիշտ է։ Երկա։ Ոսո էլ միտե։ Այ հոսո, այ հոսո։ Գիծը։ Արա մայս ինչ ես մեջ դեղ դեղ։ Այ այ դեղ հետ։ Այս պասխակա։ Հա, տվի։ Ես հանճան, գնաց, գնաց, գնաց։ Ինչ է վերջ Արմեն։ Գոլ է Զավեն։ Հելի չերտը, ենդիտ չերտին են սկելի, ոտը բաց են տեսնում Զավեն ջան, արի, Զավեն, արի, արի, հանգստացի, լավ է Դավա, տարար, դավո հավաքի Գնա, գնա, գնա
Դավը ոչ կարելի է դու բլիջնի խփել։ Ո՞ւ յաբախտի խփում ա ու ենի տոշկա ա բռնում։ Հավաք էլի տեղ ունես, մոտիկացի կտա զուկասը ցի մեջ։ Գնա ո՞վ ես դու։ Արտուր մոտիկացի։ Գնա, գնա։ Այս ածկով էլ բանալի։ Դայս պայքարը։ Ո՞ս, Արա մի քծվի էլի։ Բրա, հանգի, հանգի։ Արա Ղուկասի դեմ։ Արտուր բնի վրա մչացնի։ Դավո։ Ճիշտ բասը։ Հետի չի դավո։ Բրե, անի։ Անի։ Բրե։ Հանգի։ Այ, հելի, հելի։ Հանգի, ստրապչանը։ Ղուկաս, տարա, դավո ինքը։ Ինքը հավատի, հավատի, հավատի։ Գնա, գնա, գնա։ Իվրազի։ Օրը, օրը, օրը։ Բայմունի ունեն գնալ տենալար։ Դի ոտը տան ձեռը։ Արա, բրո։ Բայց դա տենց բան չկա, էլի պիտի պարտադիր ընդնի, շտրաֆ, շտրաֆ։ Ենք դիտենք, այստեղ արդիկ չեղ աստեղն են ընդնում։ Մտած, մտած։ Հետ, հետ։ Արա դեվել, որը պտի խփես, է դավո։ Նա վրատարի դեմ արա։ Նայ, դավոները կան դու։ Պետք է ինքը վեկալեր վրեն խաղայ։ Դավո պայքար տար, դավո։ Պայքարի որ սխալվեն։ Արա, քո պետքա գնա որ մեզտեղի ծուզի։ Շուտ շուռ եկե։ Արման, մի գնա շատ։ Բայե, արա բայե։ Նայ, նայ։ Արի, արմեն նարը, գնա բերի, գնա բերի։ Չկծվես, չկծվես։ Բայ մարդ պահի, լարա։ Մի կծվես։ Այտեն։ Ուր։ Արման իչի։ Հանգիս։ Վայ, հոսը, վայ։ Հոսը։ Իչի, նայ, մարա։ Ուղը միչի մացով ազատ տեղ տուր։ Բացի ոտքը որ, բացես։ Նարեկ, նարեկ, նարեկ։ Որը սարածում է, սա պարամունքին է դնում, էլի նույնն է։ Ջի, արա, սեթո խաղա հետը, սեթո։ Նա դանդա։ Նարեկ, հոսո։ Որը ասած դերդը չես պայքարի մեջ տալի։ Ու հնասեք, էլի, ինչի՞ ո՞մ։ Գնա, ովը շտրաչան է։ Հա։ Հա, սխալվել է։ Բայ բացի արա։ Ոչ, ինչերո ջան, մի քիչ քո մարի հերո։ Այդտեն ձերո վեցը պետք է ստանա։ Նարեկ 10-ը։ Իշտա, փոխ։ Բացի։ Այդտեն։ Դու խնելու ես դու։ Ստապես, մոտ, հետևից, մոտ։ Ճիշտ է։ Արիստե։ Արա դեղ, այդեք այնի։ Դե հիմա մոտիկացիա։ Ամեն մեկը դիրա խաղացնի։ Գնա։ Ճիշտ է։ Այ ապրեք, լավ է։ Շատ է շուշակում, դանի։ Մի գնա։ Բայ մարդ պայ։ Ահա, բե։
Բրավո, շատ լավ ես, շատ լավ ներե ճանապրեք։ Նորից դուն, այ դուր։ Տեսար ոնց ա լինում այդ։ Արմեն Բացվիկի։ Տեղերը, տեղերը ես, դուք ազատ եք մնում։ Կենտրոնները։ Մարադ մի քիչ կդրվակերո։ Դու ես դա։ Այ ես ես։ Դու կանեմ ես, դու չա տարա ռապրես, սորի։ Նորից։ Գնա Մարադ։ Գնա, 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 գնա։ Ախ, ախ, ոչինչ։ Ես չեմ թողնում, ինձ չեմ թողնում։ Ինչ չեմ ծեր, ինչ չեմ վերթ։ Կանե։ Մարադ, լո։ Հա, մի վրազի, մի վրազի, մի վրազի։ Ապրես, ապրես, Մարադ, ապրես։ Դավո։ Բարի դուս մի մեր։ Արագ մտածի Դանի։ Նույնը, նույնը, նույնը։ Մարադ ի՞նչ արելո։ Էլո։ Բայ մարդ բայ։ Հրան մոտիկացի։ Այստեղ դուրս եկանք, դուրս եկանք։ Բայ։ Մեջտեղը նայ, Երիկ մեջտեղը։ Բայ, մի գնա մոտ, մի գնա։ Արա եթե կփնա խաղացողին նոր գնդակ ա ուզում։ Արա տարի, արի, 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 դուր։ Արի, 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 Մարադ գնա գծո։ Գծվես Արմեն։ Ապրես հոսքը, ճիշտ պաշ։ Ապրես, ո՞նց մեջտեղ արա Արմեն։ Գնա, գնա մեջտեղ Արմեն։ Արա Արմեն, արա Արմեն, արա։ Ստամ դողա։ Ոչինչ, ոչինչ, ջան, նորից տեղերը։ Նարեք տեղը։ Հելնում աուտ, հելնում աուտ։ Ուր ես քշում։ Մարադ ջան, լավ է, Մարադ։ Տեղները։ Մոտիկ, բայ մոտիկ մի ցուստու։ Գրես Մարադ, չես թողելու, չես թողելու Մարադ։ Լավա, լավա, ապրես։ Մարադ, խոսեի Ժիրոին։ Էդուն, էդուն, էդուն։ Արի, արի, այստեղ, այստեղ արի, այստեղ։ Մեկին կանչի, հով։ Մեկին կանչի։ Այտենց է։ Գրես, գրես է դու ջան, գնալու ես, գնալու ես։ Գտած։ Բայ, հելա։ Արա գնաց։ Շես թողու։ Գնա խնի։ Լիխնի։ Ապրես։ Քո մեջ դու ինչ ես։ Էկար, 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 նար ջան, վրեն, նար, վրեն, վրեն, նար։ Վրեն չես թողու։ Հետևը։ Գնաց, ապրես։ Այ դավո մեր։ Ապրես, ապրես է դու ջան, շատ լավն է, շատ լավն է։ Նարեք ապրես, Նարեք ջան, ապրես տղա ջան։ Դերի վրա բաց գալիս ես, կարտոն նորից։ Տարար ես, տարար։ Դարպասապա։ Լատեն, ստե արի։ Որը մեռնա տարը։ Այ գնա։ Ստաս մոտիկ։ Էն դուես, էն դուես։ Դանի, որը որ տանիս ես, դուրս արի մի քիչ, մնացիր ընդեղ, դու պետք ա բռնես։ Հանգիստ Մարած, հանգիստ, մի շտապի, մի շտապի, չէ։ Արմեն, հետը գնա, Արմեն։ Գնա, գնա ես, ես գնացի, չի ասում, դատա, դու ես հետո։ Արմենը, Արմենը։ Արա։ Դու ես հետ։ Պաշտա, կարտայդա։ Այո, այո։ Ապրես ես, ապրես։ Ժիրո, նորից այստեղ մնացի, Մարած։ Մենք ենք վերցնում խաղացողներն ու սեթո Ժիրոն ենք ազատ են մնում։ Ժիր, մենակ մի քիչ առաջ։ Դանի։ Արմեն, արի առաջ։ Ինչ ջիր ծա։ Դանի, արի, արի։ Արման։ Բրա գլուխը չի աշխատում, ազատ ալեմ, դու արա։ Ահա գնում։ Անկյուն, անկյուն։ Լավ, իչան, իչան, իչան։ Որը չի կարելի ձեզ լացնել, արա։ Դու դեռ ոչ քանաց, արա։ Ո՞վը թողի դա։ Արմեն գնա։ Արմեն սանինգը։ Հանգի, այո չսկսվես։ Ապրես այդ ջան, ապրես։ Այ ուզի։ Ո՞վը դու հեր։ Նարեք շատ են գնա դեմ դու։ Ո՞վը մի գնա արի ազատը։ Այսքո մարի սետո, սետո ենք թի։ Գիտեմ, հետ գնա։ Միատ է ժիր, միատ է։
Նորից հանգի Մարատի չար էլ չի թողես Արա քանը արա Օրը դու հարկածապանի Լավ է լավ է ոչի հարկածապանի գնա դուր ավելի լավ Բայում ես կա Լավ ես կա Արա վերը հանի Հանի Դան Արա ինչ ես երկար տշում այ տղա ջան Ովո արա դիչ արա դիչ շուրեք Բայ ուր ես գնում հոսոյն ես բա համարա Է, մարատ ինչի։ Աբրես բայ ջան։ Իմը դե արման խաղից դու։ Մարատ։ Մոտ չի գալի, չէ՞ մոտիկ տեղը։ Ոնա ասեցի, չէ՞ դես մոտիկ տեղը արման սա խաղին այ տղա ջան մի քիչ արա։ Հայ գործավորեք։ Մոտիկ տեղը փաստի տալի չէ։ Խաղարկեք։ Գնա, գնա սարեք։ Նա ռեդի չա ռեդի Դու ռեդի լա Նորի Ահա վաշարա հանգի Ապրես դեք բրեն Տարա նորի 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 Edu can mi tu nare can moti ke ke geni. Mi mi mi. Sta zerka. Ari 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 mi çeve. Arman ari o. Çeve. Ara kanjeri. Ari menak mazen amena asan ori tu. Çeve. Gena. Stop it. Stop it. Armi kanja. Pagi pagi. Dani. Ara ara çari ara eti. Ara san seti vurasın dizi kimi çıkaramam. Ses kimi çıkaramam. Armen բացի, Armen բացի։ Armenը։ Նորի, ոչ թե փակելով, ոչ թե փակելով։ Անգի, ստապես, ստապ նոր սերարի։ Էնա! Ապրես, ոչի, լավն է, լավն է։ Նայլո, մի գնա սետո։ Ջիրո Ջիրո մի քիչ լարի մի քիչ լարի արի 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 նարեք է ջի այն կողմ չ արի առաջ արի առաջ այսպես առաջինը հանգի շատի ջան մի քծվե հա պրեսի գարե հեսա ճախովը դի կտա հա արա դաբո արա արա քուրչած ծնեն հետ դի բացի որ ինքը դառնա էլի քեզ էլ տա նայ ապրես Arman can Lari. Bay mi gına tek bire. Hani hoş.
Abre. Abre ovo. Ništa. Ej, gnace. Četvra. Abre. Gna. Tu ste, jezera. Ajde, šta? Tu, si. Šta pe? Aha, Hanžiro, šan, Hanžiro. Lavna, Davon, čišta, akcera. Aj, Davon. Prznala si. Ovo vrazi, ovo. Nisu ovo. Ljudi, ajde mešte ga! Heta, heta, Armin, heta, tu ide mi naj. Ajde mi, Ari. Ora, ajde, Dani, Džan, inči će stali marati. Aha, pa hi, naj. Aha. Dir vodka, Džiro! Eli te reći, veli. Ej, idu! Idu! Tajna cera, tajna cera, aper, ej, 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 tajna. Žiro! Žiđa, šat na vare cir, bas pa ti na engu menk tali. Davaj, ekan, ekan. Gekan. Dava ovse, Fabre! Edun, temet, Edun! Kukase! Martun, ba meştem ova, Martun, gındak net nayum! Kukas, baykari! Pochi, pochi! Ce stapes? Martun ne sera pe cauzes! Ai! Pochi, ha carac teve! Gichang, gichang, gara, gara giche! Ara, de ai du jan nichis banov turen! Da va vartan! Gista vartan, Lucas Pochi! Ari. Eli en komi verana e çara bay bay. Mais. Şurtu xaga. Hopsef. Ora ay Davucan inç es etel gnatse asse Davo. Dav Arturcan Hukas batsi. Roçi ha. Gevorcan havaki konna. Abres, abres. Abres. Roçi, roçi. Abres Samojan, abres. Gevorcan xaftım. David! David! Canın tatındır es xağım, şurtur es. İçinim ya, taşot. Na. Nay, burada bak, tumaray. Anican. Bay sena xağatsoga. İçan ara ve içan ödeme Ari, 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 Ay, emin dur. Hangi? Ay, hangi? Abre. Aha, hangi? Mivra.
Արի գիր քոչան գնա դես գնու շտապ է գնա Որի չես տալի գնա քոչան Հա գնա գնա Արի դի չես տալի հա ասա Ինչ ուզի մանք ես գնա Արա մյա Համո մեջտեղ գնա Գնա դու գնա գրիկոր գրիկոր մեջտեղով մի քիչ գիտե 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 վարտանը դանդա չէ չէ Ne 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 Yemin. Baba. Hey, hadi. Hadi. Stop me, stop it! Good! Good! Thank you! Thank you! Thank you! Good! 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 Neşte kar, haydi vartani tere. İçi, içi, Martun can. Dişte avse, babre. Ara iç anime, iç anime. Rafa Ari Ari Atar karni gidar Hay kana tege Ha Apre be Niçe ver Grigor Niçe ver Rokeri vir amur Hay hangi sasra? Hangi? Aşa Miki çabeli ara geli vur ben çok gidesin dur sakalı. Ete baba Martun! Martun! Ara Davucan hiç ara minayı gündak ara. Ara Ya geri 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 Ari. Gave Nari. Ari, Ari, Ari. Lucas. Ari. Lucas. Eki. Gave Nara, Gave Nara. Gave Nara. Բա Գևորի ծիծան, Գևորին էլ եմ հանում։ Շողը քոսա։ Արման, հե, Արման։ Գևոր ջան, արի։ Արի, այ սարի։ Գնա։ Արա, Դավիթ։ Արտան։
Մենա փաղացեք։ Ուստի առաջ։ Հայ, դաշի տեղը, աշը գնալու է, փող անտեղ։ Ողա դիմանալու մտնել ես մեջտեղ։ Հայ, էջա դիքա, այդքան։ Ապրես մայիս, երազան։ Բայ ուր ես։ Ապրես, ապրես մարդուն։ Արթուր ջան, արի։ Արթուր, ընդ եմ մրցավար։ Էդգար, Էդգար, աշո գնա դիքտեղը։ Ասը։ Ինավա է։ Համո ուզի, համո։ Ստապես, համո ջան, ստապես։ Մայթ արմեն մոտիկացի։ Չան։ Ոչ, այլ, մաս։ Մաս վրա։ Իրե, իրե դինկորա։ Ստապես։ Բայի, չեն կողնե։ Բայի մի գնա։ Մետա։ Բայ բացվի։ Աշոտ։ Դիտայլ վահե։ Գնա փիլ, անցա վարամեն, գնա արամեն, գնա։ Աշոտ չտա։ Արմանը, արմանը, արմանը։ Արամեն։ Չես գումորած մարդ։ Նայ արմանը։ Նայ արմանը, նայ էլի։ Մի հատ ընկերներիդ նայ արա։ Բայ։ Բայ սպասա։ Դավա հավաքի։ Abres! Poche esian! Lava, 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 lava! Vai, chiste! Lave, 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 lave! Asha, nekar! Armen, armen! Gala, gala, gala! Vai, Baba, minche vert! Abres! Hangi, hangi, hangi. Davay, nay. Mardunja nori. Grito cheto, grito. Otteri ate sala. Hava ke anti du. Aha. Aha. Abres, gerazan. En ches kaynum tar. Ovo. Ovo. Chan. Ari, ari mi. Oso du. Oso motikat. Ari. Hagi, hagi. Vay, oti, oti, geti. Ara mi jinan yo. Գնա արամե։ Ահա։ Շորսի փահի։ Արի, արի։ Օպրե։ Օպրե։ Ոստո ջան, բաչոսո, բաչոսո։ Ոստո։ Ոստո, միչի մասո, միչի մասո։ Գործերես կա չլիտեն։ Այ արամե։ Այ հատ։ Ոխ, բարատ։ Հա, գամո, մաս թողը։ Մտուի օմոս։ Rat! Ama uzi! Ama ki! Ha! Armana! Voçiş, voçiş, şişler mi tatse? Voçiş, kareli ya. Mayıs, Voriç! Voriç, ver ki istirahı! Armen Armen Ari Gena Gena Hangi Davi chi thogi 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 Bravo Osso Davi Mech porce ve shorjve Meshkov ches shorjvu Pastu kamel herasu es shorjve Mi me partuni prti Vota katani gndaka katani kelni azin azin Ana azin Armen, Armen reski git, Armen reski git, hoso gna. Armen reski git. Ara inch es anum, ara. Gna, Arame, gna, Arame. Hadi. Arame, ara.
Ամեն ջան գալիս ա գնա էլի դու Նա բայ օքնի Օպրես մարդուն օպրես Միջանե Հետ մնա արմա Ես արամ է տարար Ճիշտ է հոսը ջան ճիշտ է Արման Մայի Անտիրա Մայշան ապրե Դիտալե Պեչի պեչի Տարար բայ Հանգի արա Հանգի Ճիշտ է Հա աշխատի Միաթե Ինչեր մրցավար, ես կոմը։ Որանդի խալ համո։ Մենք ինձ խաղը իշ է, կարան կարպասապայ ենք խաղը։ Երկ գիտե չել պանքիս։ Արմա մի գնա։ Հանգիս, հանգիս։ Աբրես։ Արման, հարվածային դիր մրցավար։